Հստակորեն արձանագրվեց, որ Քոչարյանի, Կարապետյանի եւ Ծառուկյանի ղեկավարած ուժերը որդեգրել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատված խաղաղությունը վերանայելու քաղաքականություն։ Սա նշանակում է, որ նրանք գնում են պատերազմի դուռը բացելու ճանապարհով։ Այս օրերին այդ ուժերը խոսում են Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատված խաղաղությունը վերաբանակցելու, խոսում են խաղաղությունը վերաբանակցելու եւ պարտադրելու, այդ թվում ուժային եղանակով պարտադրելու մասին։ Սա միանշանակ եւ աներկբա նշանակում է ոչ միայն դուռը բացել պատերազմի համար, այլև անխուսափելի դարձնել։ Եթե նույնիսկ գնանք ամենալավատեսական կանխատեսումով, վերաբացել հաստատված խաղաղությունը նշանակում է վերափոխելու հնարավորություն ստեղծել այն ամբողջ բովանդակությունը, որը մենք բանակցային պրոցեսի արդյունքում ի վերջո ֆիքսել ենք։ Տեսական մակարդակում կարող ենք համարել, որ այդ բովանդակությունը կարող է դառնալ ավելի լավը, բայց նույն տեսական մակարդակում այդ բովանդակությունը կարող է դառնալ ավելի վատը, բայց շատ ավելի հավանական է եւ էլի, եթե նույնիսկ չգնահատենք տեսական մակարդակում, այդ բովանդակությունը ամբողջությամբ կարող է փլուզվել եւ ինչպես այս թվարկումը պարզ ամենաչեզոք վիճակագրական թվարկումը ցույց է տալիս, այսինքն երկուսը ընդդեմ մեկի, մի հնարավորություն կա, որ այդ բովանդակությունը կարող է լավանալ, եւ երկու հնարավորություն կա, որ այդ բովանդակությունը կարող է վատանալ, ընդ որում երկու, այսինքն մի հնարավորություն ընդդեմ երկու հնարավորության, եւ այս երկու հնարավորության դեպքում էլ զարգացման տրամաբանությունը տանում է դեպի պատերազմ։ Սա մենք պետք է շատ հստակ արձանագրենք, որովհետև հաստատված խաղաղությունը մի կողմ դնել, այդ նշանակում է բացել պատերազմի դաշտը առավել եւս այն խոսույթով, որ Քոչարյանի, Կարապետյանի եւ Ծառուկյանի ղեկավարած քաղաքական ուժերը այսօր գրեթե ամենօրյա ռեժիմով բարձրաձայնում են եւ որդեգրում են եւ հանդես են գալիս այդ դիրքերից։ Սա է պատճառը, որ մենք ասում ենք, որ այս խաչմերուկը պատմական խաչմերուկ է։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատված է խաղաղություն, մենք հաստատել ենք այդ խաղաղությունը, ինչը նշանակում է ամուր փակել ենք պատերազմի դուռը։ Հիմա իմ նշած ուժերը փորձում են բացել այդ դուռը եւ դա միանշանակ ճակատագրական սպառնալիք է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը։ Ընդ որում, խոսելով երաշխավորների մասին, ինձ համար ակնհայտ է եւ ցանկացած անաչառ դիտորդի համար ակնհայտ է, որ այդ խոսույթով ընդամենը բացվում է մեր տարածաշրջան եւ մեր երկիր խաղաղապահներ մտցնելու դուռը, իսկ թե ինչ հետևանքի է բերել խաղաղապահների գործունեությունը մեր աչքի առաջ, մենք դա բոլորս տեսել ենք եւ նույն փոցխի վրա երկու անգամ կանգնելու առաջնորդող ուժերը միանշանակ եւ աներկբա պետք է մերժվեն։ Ամփոփելով ուզում եմ ասել հետեւյալը։ Եկեք չմոռանանք, որ մենք ունեցել ենք անվտանգության երաշխավոր։ Ընդ որում անվտանգության երաշխավորի պարտավորությունները դե յուրե շատ հստակ եւ շատ մանրակրկիտ ձևակերպված են եղել։ Ես այդ փաստաթղթերը տասնյակ անգամներով եմ կարդացել, բայց այդ մեխանիզմը չի աշխատել եւ նման մեխանիզմները չեն աշխատում եւ պատմությունը, այդ թվում հայ ժողովրդի պատմությունը դա է ցույց տվել։ Խաղաղությունը Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ հաստատվել է միայն ու միայն այն պատճառով երաշխավորի համատեքստում, որ մենք հույսներս դրել ենք ոչ թե երաշխավորի, այլ ինքներս մեր վրա, դա համարել ենք մեր խնդիրը եւ մեր լուծելու խնդիրը։ Եվ ընդհակառակը, երբ որ մեր մտածողությունը եղել է երաշխավորային, պայմանական ասած, մենք մտածել ենք, որ ահա կա երաշխավոր եւ նա պիտի լուծի հարցերը, կամ մենք այդ հարցերը պետք է լուծենք դրա միջոցով, ամեն անգամ դա մեզ բերել է էսկալացիայի, դա բերել է սրման, դա բերել է պատերազմի, դա բերել է կորուստների։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղությունը հաստատել ենք ծանր կորուստների գնով, բայց մենք դուրս ենք եկել պատմական նոր հանգրվան, երբ մենք գոյատևման օրակարգը փոխարինել ենք զարգացման օրակարգով։ Եւ բոլոր նրանք, ովքեր ուզում են բացել խաղաղության վերանայման դուռը, անխուսափելիորեն մեզ հրում են, մեզ փորձում են հրել զարգացման ժամանակաշրջանից դեպի գոյատևման ժամանակաշրջան։ Ընդ որում բոլոր այդ դեպքերում մեր պատմությունը ցույց է տվել, որ մենք գոյատևում ենք ոչ թե մեր հայրենիքում, ոչ թե մեր պետությունում, այլ օտար պետություններում։ Ահա սա է պատճառը նաև, որ խաղաղության վերանայման օրակարգով հանդես են գալիս օտար պետությունների էմիսարները։ Եւ ես որևէ կասկած չունեմ, պարզապես որևէ կասկած չունեմ, որ 2026 թվականի խորհրդարանական ընտրություններում Հայաստանի Հանրապետության ժողովուրդը տեր է կանգնելու խաղաղությանը, Հայաստանի Հանրապետությունը տեր է կանգնելու խաղաղությանը, որովհետև դա իր ստեղծած խաղաղությունն է, իր զրկանքների, իր տառապանքների, իր կորուստների, իր մտածումների, իր վերանայումների գնով ձեռք բերված խաղաղությունն է։ Սա քո խաղաղությունն է, Հայաստանի Հանրապետության հարգարժան, սիրելի, հարգելի քաղաքացի, եւ դու պետք է տեր կանգնես քո խաղաղությանը, քո պետությանը, քո անկախությանը, քո ինքնիշխանությանը։ Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Խոնարհվում եմ մեր բոլոր նահատակների ընտանիքների առաջ եւ ծնկի եմ գալիս մեր բոլոր նահատակների առաջ։ Հայաստանի Հանրապետությունը ուժեղ, զարգացած, խաղաղ, անվտանգ, ամենամեծ հարգանքի տուրքն է մեր բոլոր նահատակներին։